Քեզ կացնագույնը շատ է սազում։ Շատ շնորհակալ եմ։ Սպիտակը իհարկե մարդու մաշկը ընդգծում է, դիմագծերը, սևը էլ ավելի այլ արտահայտչամիջոցներ ընդգծում, բայց կացնագույնը ներդաշնակությունը հաղորդում նաև մարդու դեմքին եւ կարծում եմ նաև տրամադրության։ Այո, եւ չեն կարող չխոսել մեր գեղեցիկ գործընկերոջ մասին։ Ձեզ ենք ուզում ներկայացնել մեր գործընկերոջը, որն ապահովում է մեր գեղեցիկ տեսքը եթերում։ Վենետոնը միջազգային բրենդ է, որը 1965 թվականից միավորում է գույներն ու իտալական ոճի էներգիան։ Այն հարմարավետության եւ նրբագեղության համադրումն է։ Իդեպ Բենետոնի տեսականին համալրվել է նոր վառ գարնանային հավաքածուով, կանացի եւ տղամարդկանց հագուստի նոր տեսականուն ծանոթանալու համար կարող եք այցելել Dalma Garden Mall առաջին հարկ, իսկ մանկական տեսականին երկրորդ հարկում է եւ իմ այսօրվա լուքը Բենետոնից է։ Իմն էլ։ Դե մի թեմա էլ ենք ներողություն Մի թեմա էլ ենք առանձնացրել սկզբի համար, որքան էլ որ պաթետիկ թվա, այն, բայց եթե մի պահ պատկերացնեք, թե քանի օր կարող եք ապրել առանց ջրի, կհասկանաք, որ պաթոս այստեղ չկա։ Այսօր ջրային պաշարների կամ ջրի համաշխարհային օրն է, սիրելի հեռուստադիտողներ։ Աշխարհում գրեթե 1 միլիարդ մարդ չունի խմելու ջրից օգտվելու ամենատարական հնարավորությունը, իսկ 2.6 միլիարդ դրա համար անհրաժեշտ սանիտարական պայմաններ չունի։ Ջրի համաշխարհային օրը կոչված է հասարակության ուշադրությունը հրավիրել ջրային օբյեկտների վիճակի ու խնդիրների վրա կապված վերջիններից վերականգնման ու պահպանության հետ, ինչպես նաև ձեռնարկել անհրաժեշտ քայլեր բնակչությանը խմելու ջուր ապահովելու ուղղությամբ։ Մեր բախտը իհարկե բերել է այս հարցում, մենք ունենք հրաշալի սառնորակ աղբյուրներ, քաղցրահամ ջրի պաշարներ, բայց եւ այդ ամենն անսպարտ չէ։ Պետք է խնայողաբար օգտագործենք եւ մաքուր պահենք ավազանները, ճիշտ կառավարենք ջրային պաշարները, որ կենարար այս ռեսուրսը իսկապես չսպառվի։ Այո, մենք ունենք 100 հազարավոր գետեր ու գետակներ եւ կարծում եմ, որ պետք չի մի խեղճ ու կրակ Սևանա լճով, չէ, ամբողջ Հայաստանը ջրել։ Կարծում եմ, պետք է մի փոքր նաեւ Սևանի եւ Սևանա լճի մասին մտածել, պահպանել Սևանը, լինել Սևանի նկատմամբ շատ հոգատար, որովհետեւ այն մեր միակ քաղցրահամ կենսատու ջրի աղբյուրն է։ Ու քանի որ խոսեցինք կենարար ջրից, այս պահին խմենք իհարկե կենարար ջրով պատրաստված շատ համեղ ու անուշաբույտ տակտե, ինչի ես արդեն սկսել եմ։ Բարո վայելիր, եւ տակտե տարվա այս եղանակին ամենահաճելի երևույթներից է, եւ հենց այդ պատճառով էլ մենք օրը սկսում ենք մեկ վաշակ տակ եւ շատ համեղ ագբար թեյով, որովհետեւ այն մեծ տեսականի է առաջարկում եւ իսկապես հրաշալի համունի։ Շրի Լանկայի Փարթամ անտառներից հավաքված թեյը համադրվում է ծաղիկների, մրգերի, հատապտուղների հետ, ստեղծելով համային հիանալի փունջ։ Սելյոնյան թեյի առաջատար ագբար թեյերը ձմեռային առավոտների եւ արդեն գարնանային պայծառ առավոտների ու զով երեկոների անբաժան մասն են դառնում։ Մենք շարունակում ենք եթերը, սիրելի հեռուստադիտողներ, շտապում ենք ներկայացնել թեմաները, որի շուրջ զրուցելու ենք, սպասված հյուրեր ենք ունենալու։ Տաղավարում այսօր կհյուրընկալենք գրող, դերասան, դրամատուրգ Վահրամ Սահակյանին եւ նրա հետ կզրուցենք ինչպես հայոց պատմություն գրքի սպասվող շնորհանդեսի, այնպես էլ հենց այսօրվա հայը ներկայացման մասին, որի միանգամայն նոր տարբերակը կարող եք դիտել մարտի 30-ին Մոսկվա կինոթատրոնում։ Նորությունները շատ են, այնպես որ պարոն Սահակյանի հետ հետաքրքիր զրույց ենք ունենալու, իսկ մյուս թեման պակաս հետաքրքիր չէ։ Հայաստանի Հանրապետությունն այս տարի առաջին անգամ մասնակցեց Եվրոպական ժառանգություն կերտող երիտասարդներ համաեվրոպական մրցույթին եւ միանգամից ունեցանք հաղթանակներ։ Եվ հաղթած բոլոր մասնակիցները կլինեն մեր տաղավարում եւ կներկայացնեն իրենց աշխատանքները, որոնցով էլ ապահովեցին հաղթանակներ։ Հետաքրքիր զրույցներից հետո բնականաբար փորձենք պարզել, եթե իհարկե ների մեր եթերաժամը, օրվա հորոսկոպը, կանադառնանք աշխարհում կատարվող անցուդարձին, դիտելու ենք Ամերիկայի ձայնի մեր գործընկերների պատրաստած հետաքրքիր տեսանյութն ու պարզելու օրվա բաղադրատոմսը, ինչից որ սկսում ենք միշտ յուրաքանչյուր առավոտ։ Հիմա նույնպես ժամանակն է, որպեսզի պարզենք Սաթենիկի այսօրվա առաջարկված բաղադրատոմսը, նախաճաշը, բայց մինչև բաղադրատոմսի բացահայտումը նաև ներկայացնենք մեր գործընկերոջը։ Այո, հիշեցնենք մեր գործընկերոջ մասին, Bacon Product ընկերությունը հոգ է տանում բոլորի մասին եւ չի մոռացել նաեւ այն մարդկանց մասին, ովքեր
մեծ պահքի շրջանում հրաժարվում են կենդանական ծագման սնունդից։ Մեծ պահքի շրջանում սպառողների համար պատրաստել է պասային լայն տեսականի։ Հատիկեղենով կոտլետներ, նրբաբլիթներ, տեսականին բազմազան է այն ձեր էկրաններին է։ Եվ այս լայն և համեղ տեսականի մեջ հաստատ կգտնեք ձեր քիմքին հաճելի ուտեստներ։ Պասային մեծ տեսականին կարող եք գտնել Հայաստանի գրեթե բոլոր սուպերմարկետներում և Բեկոնի ֆիրմային խանութներում։ Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Տուրյան 37 և Գուսան Շերամի 57 հասցեներում։ Եվ այսպես Արևիկը ամեն ինչ հստակ կոնկրետ ներկայացրեց։ Որոշ տեղերը ասացի։ Այո, մեզ մնում է միայն։ Մեզ մնում է ողջունել Սաթենիկին և պարզել օրվա բաղադրատոմս օրվա նախաճաշը։ Բոնջորնո Սաթենիկ, good morning. Good morning, բոնջորնո, Արմանո, Արևո։ Այսպեսի տրավանրություն է մեզ մոտ, բարելի սիրելի հեռուստադիտողներ, եկանք, հասանք վերջապես աշխատանքային վերջին օրվան, ուրբաթ օրվան։ Չնայած այս եղանակային իհարկե այս վայր ու վերումներին, ասենք, որ այս գեղեցիկ շաբաթը ունենալի է շատ գեղեցիկ տոն, կարանային ամենագեղեցիկ տոնը ծաղկազարդն է լինելու, և մենք դրանով էլ հենց անդրադարձնելու ենք ավակ շաբաթը։ Երևի դրա համար դրանով է պայմանավորված այսօրվա թեթև իմ առաջարկած բաղադրատոմսը, ի դեպի հիշում եմ, որ ես պատրաստել եի 3 պիցա, որը շատ դուր եկավ իմ գործընկերներին, նույնիսկ շատ-շատ հեռուստադիտողներ ինձ աննական նամակներ էին գրել, Սաթենիկ ջան, ինչ հետաքրքիր տարբերակ էիր առաջարկել պիցայի, այո, կարող եք տոստի հացով շատ արագ կարողանաք կերակրել ձեր տան անդամներին, ինչու ոչ, այդ պահին, որ հյուրեր են եկել, ինչու ոչ հենց հյուրերին էլ կարող եք կերակրել, հագեստել և իհարկե ձեր ուրբաթ օրը անցկացնել։ Այսօրվա առաջարկած պատառները, որ հիմա ես նախապատրաստել եմ, բաղադրիչները թվարկել ձեզ, ասեմ, որ գրքին կարող եք նման տարբերակով օգտագործել, որովհետև արագ պատրաստվող է, իսկ ես հիմնականում եմ առաջարկում եմ արագ պատրաստվող ժամանակ, որպեսզի ժամանակի մեջ տեղավորենք, չկորցնենք ժամանակ։ Ես արդեն հասցրել եմ խաշել կարտոֆիլը, որը հյուս եմ պատրաստելու, իհարկե հյուսի համար ինձ անհրաժեշտ է համեմունքներ, մի շարք համեմունքներ։ Այս պահին ես ուզում եմ կտրել սխտորի փոշին, որովհետև որոշեցի հենց սխտորով չանել, սխտորի փոշին օգտագործեմ, մոտավոր կես թեյի գտալ, իհարկե դեռ կարտոֆիլը կակացայի մեջ, ես ավելացնել եմ հյուս եմ պատրաստելու։ Այնուհետև սև պղպեղ եմ ավելացնելու, կրկին ոչ մեծ քանակությամբ, այստեղ, ահա, կես թեյի գդալ, կարմիր պղպեղը, մի քիչ կծու, հատիկավոր, և գեղեցիկ կլինի, և կծությունը կապահովի։ Եվ իհարկե, քանի որ իմ ձեռքի տակ կա նաև ձու, քունջուտը արդեն հասցրել եմ այստեղ սև և սպիտակը խառնել, ձուն կսելուց հետո քունջուտը վրան լցնել ենք և իհարկե տեղափոխելու ենք ափսեի մեջ, բայց ես կարտոֆիլի հետ նաև քերիչով անցկացնելու եմ պանիրը, ցանկացած տեսակի պանիր կարող եք օգտագործել։ Եվ իհարկե բեկոնի երշիկը այս տարբերակն եմ նախընտրել, ինչու, որովհետև սա էլ եմ քերիչով անցկացնելու։ Հիմա իմ ձեռքի տակ կա դասական բաղադրատոմսում ներառված սոխը, բայց ես կարող եմ չներառել, պարզապես ասեմ, որ կարող եք նաև ավելացնել սոխ։ Բաղադրիչները հասկացանք շատ պարզ են, պատրաստման ընթացքները շատ պարզ լինելու, կարող եք ջերոցում դնել այս ամենը, բրդուճիկները, կարող եք ինչու ոչ տապակենք, թե ասեցինք, որ համեմելու ենք զանազան, բազմազան համեղ համեմունքներով, դե հասկանալի է խոսքը Tonyas Family Company կողմից առաջարկված համեմունքների լայն տեսականին է, որը հենց այս պահին ձեր էկրաններին կլինի, ես էլ կասեմ, չկա մի օր, որ չօգտվեմ այս անփոխարինելի համեմունքներից, իհարկե, և անփոխարինելի են դարձել ինձ համար։ Վստահ եմ, որ բոլորը գիտեն այդ մասին, ցանկացած բաղադրատոմսում կարելի է օգտագործել որևէ մի տեսակը։ Համեմունքները, ինչպես նշեցի, բազմազան են, յուրօրինակ։ Ընկերությունը արտադրությունն ու փաթեթավորումը իրականացնում է Հայաստանում, և իհարկե ներկայացնում այս տեսականին Զալատոյե տեստը և Մասիս ապրանքանիշերով։ Չմոռանամ ասել, որ արդեն հասանելի են Մասիս ապրանքանիշի կրուպեղենը։ Իսկապես չեմ պատկերացնում իմ խոհանոցային Երուսաղեմը առանց այս համեմունքների, հատկապես, որ ինչ պատրաստում եմ այս համեմունքներով, էլ ավելի համեղ է լինում։ Իդեպ, այս բրդուճիկները, որ ես պատրաստում եմ, կարող եք թանձրուկ պատրաստել առանձին ափսեի մեջ, կաթենի թթվասերով, շատ համեղ կստացվի, մի փոքր սխտորի փոշի կարող եք ավելացնել, որպես թանձրուկ այս պատառները վայելեք, տեսականին ձեր էկրաններին է, ներկայացնեմ մեր գործընկերոջ Կաթենի ընկերության կատնամթերքը։ Կաթենին ունի իր սեփական կովերի ֆերման և ամբողջ տեսականին արտադրվում է իրենց գործարանում։ Անարատ կատնամթերք, որը հանգիստ կարող եք գնել ձեր և ձեր երեխաների համար, մեկ անգամ փորձելով հավատացեք, այլևս չեք կարող հրաժարվել Կաթենի համեղ տեսականոց, այն շատ կարճ ժամանակում դարձել է մեր սիրելին, օգտակար է, համեղ է, անարատ է։ Կատնամթերքը հասանելի է ցանկացած սուպերմարկետում։ Դե ինչ, ավանդույթ ունեմ,
վայելում եմ թեյս, նոր եմ անցնում աշխատանքի։ Դե կվայելեմ իմ ագբար թեյը, որի տեսականին լայն է, ընտրում եք այս լայն տեսականուց որևէ մեկը, որը ձեր քիմքին ավելի համապատասխան է, ավելի քան ասեմ 50 տարի ցելյունյան ագբար թեյերը շուկայում են, որովհետև ընկերությունը առաջարկում է մրգային, ծաղկային, սև ու կանաչ թեյերի լայն տեսականի։ 30 տարի հայկական շուկայում է, հավատարիմ հեռուստատիտողները գիտեն, որ փնտրում են քաղաքի բոլոր խանութներում, գտնում են ահա այս փաթեթավորման տուփերը, որի հայաֆեկացման պիտակի վրա գրված է արտադրող ագբար պրոցես ընկերություն։ Քանի որ դրանց մեջ դու կարող ես գտնել շահումներ, ես կվայելեմ իմ թեյը, նոր կանցնեմ աշխատանքի, հանգիստ խղճով խոսքս փոխանցեմ իմ գործընկերներին, թեմաները արդեն պարզ են, թե ինչի մասին ենք զրուցելու, ես էլ իմ աշխատանքին զուգահեռ իհարկե հարցազրույցը կվայելեմ, երկրորդ միացման ընթացքում արդեն հյուսը ինձ թվում է պատրաստ կլինի, բրդուճիկները միացին կպատրաստենք, կտեղափոխենք արդեն ջերոս, ջերոսը դեռ չեմ միացրել, կմիացնեմ։ Բարի լույս մեկ անգամ եւս, մնացեք մեզ հետ, խոսքը փոխանցում եմ Արմանին եւ Արևին։ Բոնժորնո։ Բոնժորնո։ Ինձ թվաց ինքդ ենք մարդու։ Ինձ թվաց Արևիկի անունը կամ մոռացել ես կամ փոճաշակի իտալերենով հնչեցնել։ Արևիկո։ Եվ այսպես շարունակում ենք թեման, ներկայացնելով մեր մյուս գործընկերոջը՝ Mobile Center խանութների ցանցը, բջջային հեռախոսների եւ աքսեսուարների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Հանդիսանալով Samsung, Apple, Nokia եւ այլ համաշխարհային բրենդերի պաշտոնական ներկրողը Հայաստանում, հաճախորդներին առաջարկում է միայն որակյալ ապրանք, տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Գնումները հնարավոր է կատարել նաև առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ տարբերակով Mobile Center, երբ ընտրում ես լավագույնը։ Մարտի 2-ից ապրիլի 12-ը կանանց միամսյակի կապակցությամբ ցանկացած սմարթֆոն գնելու դեպքում կստանաք նվեր անլար ականջակալ կամ արագ լիցքավորիչ։ Սիրելի հեռուստադիտողներ, այո, մենք արդեն հյուրասրահում ենք մեր հյուրը մեզ հետ միասին, եւ այսպես ներկայացնեմ թեման, որի շուրջ զրուցելու ենք։ Հեղինակը վստահեցնում է, որ իր նոր հայոց պատմություն գիրքն աշխարհի ամենաուժեղ գիրքն է։ Արդեն սկսելու ենք շատ հետաքրքիր, այն ներկայացնում է անկախության տարիները 1990-ից 2024 թվականները, թե ինչով է այն ուժեղ եւ ինչու պետք է անպայման կարդալ, իհարկե պարզելու ենք մեր հյուրի հետ, բայց նաև զրույցի ընթացքում անդրադառնալու ենք մարտի 30-ին Մոսկվա կինոթատրոնի Կարմիր դահլիճում կայանալիք հենց այսօրվա հայը ներկայացման մասին, թե ինչ է սպասվելու հանդիսատեսին Նորովի, որովհետև ներկայացվելու է Նորովի, իհարկե կպատմի մեր հյուրը, ով տաղավարում է, նա գրող, դերասան, դրամատուրգ Վահրամ Սահակյանն է։ Բարի առավոտ, պարոն Սահակյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ շնորհակալ ենք հյուրընկալվելու համար, պարոն Սահակյան, եւ նախ ուզում ենք հենց խոսել հայոց պատմություն գրքի մասին, ինչպես եւ երբ որոշեցիք այն գրել։ Ես նախորդ ասեմ, որ ես կոնկրետ գրական աշխատանքով շատ չեմ զբաղվում, կոնկրետ գրող չեմ, հիմա դրա հետ կապված շատ կարևոր բան ունեմ ասելու։ Ես քանի որ թատրոնի մարդ եմ ու ամեն ինչ փորձում եմ անել բեմի վրա, վերջին շրջանում համենայն դեպս, բայց ես հասկացա մի բան մտածելով, որ մարդիկ, որոնք հենց հիմա ապրում են, ողջ են, տարիքով լինի, թե ասենք 90-ականներին ծնված, ասենք դուք եք երևի, չէ՞, 90-ականներին եք ծնված։ Այո։ Ես ես 1996, 1991։ Ահա, հա, շատ ուրախ եմ։ Եվ ասենք շատերի համար այն պատմությունը, որ եղել է իրանց աչքի առաջ, չէ՞, որ ձեր աչքի առաջ, դուք արդեն երևի 90-ականների վերջերը հիշում եք կամ սկզբներն էլ հիշում եք, բայց մարդիկ կան ժամանակ երիտասարդ են եղել, ես սենց բան, բայց իրենց ուղեղում ես նկատեցի 2022 թվին, հենց 2 տարի առաջ, որ ուղեղում տպավորված է ոչ թե այն, ինչ որ այդ ամբողջ տարեգրություն կլինի, տպավորություն կլինի, այլ ինչ որ տեսակի բամբասանքների, զրպարտանքների, տարբեր ժամանակների առաջացած ինչ որ կարծրատիպ դարձած բան, որ այս ժամանակ սենց էր, այն ժամանակ սենց էր, իմ գիրքը տարեգրություն չի, իմ գրքում չկա, ասենք, այնպես որ սկսեց 91-ին, ես 92-ին, ես շատ անգամներ, ես 92 Արցախի առաջին ազատամարտ, ես համեմատում եմ այսօրվա եւ դրա հետ, եւ այսօր բառներ չկա, թվականներ կան, որովհետեւ այդ գիրքը շատ հնարավոր է, ես կարծում եմ, վստահ չեմ, բայց կարծում եմ, որ կարդան 2070 թվին, 2080 թվին նաեւ, որովհետեւ ես գիտեմ, որ հայոց պատմություն գիրք չկա ժամանակակից 90-ից մինչեւ կան ինտերնետում, բան, եթե լիներ որևէ պատմաբան, որևէ գրող, որը կձեռնարկեր այդ գործունեությունը, դա շնորհքով առանց պատմական ինչ որ բաներ տեղափոխելու ըստ ժամանակահաշորջանի բանի, որտեղ ոչ ժամանակահաշորջանն էլ նայես,
որ իշխանությունները նայես, որ ժողովրդական մտածողությանը, եթե հետևես այդ ժամանակների, եթե լսես իրենց, դուրս կգա, որ պատմությունը բամբասանքների վրա չի ստեղծվում, պատմությունը ժամանակների կառավարիչների շնորհիվ չի ստեղծվում, պատմությունը կերտում է ժողովուրդը, ժողովրդի հենց կոնկրետ թեթև ձեռքով, այո։ Սարգսյան, նաև հետաքրքիր է, քանի որ պատմության մեջ շատ կարևոր է, որպեսզի օբյեկտիվությունը պահպանել, չէ՞, ամեն ինչ։ Օբյեկտիվությունը ես պահել եմ, ես խոսել եմ շատ պատմաբանների, ժամանակակիցների, քաղաքական գործիչների, 90-ականների, 2000-ականների, մարդկանց հետ, մարդիկ, որոնք զրուցել եմ դժգոհների հետ, զրուցել եմ գոհերի հետ բոլոր ժամանակներից, տարբեր մարդկանց հետ, և հիմա ասեմ ամենակարևորը, ինձ հարցնում են շնորհանդես, այ հիմա դուք էլ կարծնեք շնորհանդես, եթե ես էլի եմ ասում, լինեի են սովորական, գրող, բան չեմ ասում որպես սովորական, որը ուղղակի գիրք է գրում, շնորհանդես է անում, ես այդպես կան, ես այդպես չեմ կարող անում, ես ուրեմն ինչ եմ անում, քանի որ կար ներկայացում հենց այսօրվա հայը, ես հենց այսօրվա հայը, բնական է, որ այն պետք է փոփոխվեր, և այլ լրիվ ծայրը ծայր փոխել եմ, դարձրել եմ գրքի ներկայացնելու հանդես, որի մեջ կա, ուշադիտողը լսեն, մարդիկ նայում են, չէ, ասում են շատ են նայում։ Այո, իհարկե։ Շատ եք, բարև ձեզ։ Այն ինչքան են նայում, պարոն Սարգսյան։ Ուրեմն ներկայացում թատրոն, որի մեջ, թատրոնի մեջ հայոց պատմություն գրքի հիման վրա հատվածներ, թատրոնի մեջ հեղինակը կարդում է պոեզիա հայոց պատմություն գրքից և որոշ հատվածներ, ֆիլմային նոր հատվածներ կապված հայոց պատմություն գրքից, և ամենավերջում հեղինակը ասում է շնորհանդեսի օրը ժամը, որը էլի, ասենք ապրիլի սկզբին է, բայց ես ասում եմ օրը ժամը և տեղը, դուրս է գալիս, որ մի քիչ կոպիտ բան եմ անում սովորական գրքասեր հասարակության համար, որը թատրոն քիչ է գալիս, այսինքն այդ մարդը չի իմանալու շնորհանդեսի օրը, ես չեմ ասելու, ոչ թե նրա համար, որ մեկին ինձ ասում է այսպես էս անում, որ գան ներկայացման, ասում եմ, իսկ դու գիտես, ես օրինակ մեծամտություն չլինի, ես երբ եմ ունեցել հանդիսատեսի խնդիր, որ գան կամ չգան, ես սիրում եմ հանդիսատեսին, ես չգիտեմ ով է ընթերցողը, ընթերցողին ես չեմ ճանաչում, հանդիսատեսին ես դեմքով եմ տեսնում, շփվում եմ այդեղ բանի հետ, խաղում ենք իրա հետ, վերջում մոտենում են, խոսում ենք, ասենք դրանից հետո էլ ենք խոսում, դրա համար ես ասում եմ, հանդիսատեսը կիմանան շնորհանդեսի օրը և կգա։ Պարոն Սահակյան, եթերի սկզբում, մինչ, այսինքն թեմայի ներկայացնելու սկզբում նշեցի, որ հեղինակը ասել է, որ սա մեր օրերում ամեն դեպքում ամենաուժեղ։ Կատակ եմ արել ինչ-որ Facebook-ում դուք։ Չէ, հիմա ամեն դեպքում։ Բայց նաև անդրադարձել եք 90-ից 2024 թվականներին։ Դե, 90-ից 24։ Այո, դե պատմական ինչ անդրադարձեք կատարել, որ դրվագներն եք կոնկրետ անդրադարձել։ Դե, հենց այդ շատ կարևոր հարց է, որովհետև ես սկզբից գրքի սկզբից նշել եմ, որ հանկարծ եթե մարդիկ տեսնեն, որ ինչ-որ բան ես բաց եմ թողել, որ ինձ համար կարևոր է, ինձ համար կարևոր չէ, ես համաձայն եմ, հնարավոր է, որ ինչ-որ բան, բայց ժամանակահատվածներ կան, որ ես շատ եմ սևեռվել վրան, ժամանակահատվածներ կան, իրադարձություններ կան, որոնց մասին շատ են խոսել և ճիշտ են խոսել, ես դրանց վրա շատ չեմ անդրադարձել, կոնկրետ դեպքեր կան, հիմա ես չեմ ուզում ասել, կոնկրետ իրադարձություններ, դժբախտություններ։ Դե կարծում եմ պատերազմը լինելու է հիմնական թեման, բայց հետաքրքիր է։ Ես օրինակով ասեմ, օրինակ հիմա ասում են 90-ականներ, ինչպես է տպավորել, 90-ական մութ ու ցուրտ տարիներ, եւ մեր ժողովուրդը մի ձեռք բրունցք դարձա, տենց բան չկա, մեր ժողովուրդը բրունցք չի դարձել երբեք ոչ մի պայմաններով, այդ պաթոսի դեմ այդ գիրքը, այս ամեն ինչի մենք հզոր բան, ես նկարագրում եմ փողոցում, որ օրինակ ասենք դրանց ինչ մարդիկ ինչպես լուսը գողանում, լուս գողանալ գիտեք ինչ է, ոնց էին գողանում, բռնվում, կաշտա տալիս, հետո ոնց էին գնում Դուբայից էս բանը բերում, ոնց էին թռնում Փարիզ, իսկ ոնց էին մարդիկ արտագաղթում, իսկ նույն մարդիկ կային, որոնք գնում էին պատերազմում, զոհվում էին, հիմա ասենք ոնց էր կերտվում անկախությունը, ինչն էր այս մարդկանց իղձը, ցանկությունը, եթե ու ես շեղվում եմ ավելի գրական ոչի վրա, ավելի փիլիսոփայական, եթե կարելի ասել, չնայած ինձնից ինչ փիլիսոփա, օրինակ ասենք ես կարող եմ ասել, որ եթե ժողովրդի համար ոնց որ ասում ենք իղձը դա անկախություններ, հայրենիքներ, ուժեղ պետություններ, ապա դա իսկ ինչ որ մի ուրիշ զանգվածի համար դա օրվա հացներ, չալաղաճը, արաղը, բան, եւ դա դրվում է նժարին, մի նժարի վրա անկախություն, պետություն, մյուս նժարի վրա չալաղաճ, գազ, հաց, նավթ, ու եթե դու ցանկանում ես անկախություն, դու ունենում ես եւ
անկախություն եւ այդ քո նյութական չալաղաճը, բայց եթե դու ուզում ես մենակ չալաղաճը, եթե դու արտագաղթում ես հայրենիքից, ինչա թե մի ժամ լույս չկա, ինչա թե գազը չկա, այդ ժամանակ դու ոչ հայրենիքն ես ունենում, ոչ չալաղաճն ես ունենում, ոչ մի բան։ Իրենք արտագաղթում են, ընդեղ էլ ոչ մի բան չեն ունենում։ Ես պատմաբան չեմ ուզում ասել, արտագաղթած լիքը կակին ընկերներ ունեմ, արտագաղթած, բայց ես նկատել եմ ընդհանուր երևույթը։ Ընդհանուր երևույթը, որ ես հիմա փորձել եմ այդ ամեն ինչը գրքում արտահայտել, բայց քանի որ էլի եմ կրկնում, ես մի քիչ ասում եմ կոնտենտ ստեղծող եմ, չէ՞, տենց երեք մեկն ասես դու կոնտենտ ստեղծող ես։ Լավ էլ ֆիքսել եք, բարոյ։ Ասեցի, քանի որ ես կոնտենտ ստեղծող եմ, բացի այդ ինտերնետային կոնտենտներից, ես ստեղծել եմ օրինակ գրքում այսպեսի հատվածներ կան, որ նկարագրում է օրինակ ասենք 2020-ականների ինչ որ դեպ պատերազմից հետո ու գալիս է, որ ասենք էսեին անում, էսենց բաներին, էս մարդիկ էսպես բաներին խոսում, էսպես միստեղ ծանր ծանր, մի քիչ էլ ասենք ավելի շատ կոպիտ կոպիտ ու մեկ էլ պոեզիա է մտնում այնտեղ, որ այդ պոեզիան շատ կարևոր է, որ ասենք ինչպես ասել ճանապարհներ, ես բան այդ պոեզիան ես կարդալու եմ բեմից ու մարդկանց նկատի ունեմ, որ չոր ներկայացում չէ, ես կարողանում եմ ստեղծել ներկայացում։ Քանի որ իհարկե ներկայացման օրն է պարզառնալու շնորհանդես ներողություն օրը, մի այսպեսի հարց գրքի մասով եւ անդրադառնանք արդեն ներկայացմանը։ Ովքեր ամենաառաջինը չպիտի կարդան այս գիրքը եւ հատկապես ովքեր են, որ պետք է անպայման թերթեն։ Գիտեք, այդ ովքեր որ պիտի թերթեն, ավելի շատ ես կարող եմ շեշտել երկու բևեր մարդկանց, ասենք հիմնականում այն մարդիկ, որոնք ունեն կարծրատիպներ, հենց իրենք հետաքրքրվում են։ Մարդ, որ մտածում է, որ մեզ 90-ականներին իրենք գազ ունեին, ջուր ունեին, բայց մենք գազ, լույս ունեին, մենք չունեինք, եւ այդ ժամանակ բան մարդ կա մտածում է, իսկ 2000-ականներին թալանեցին, էս արեցին, այն արեցին, ես էլի ասում, ես հիմա մի բառով եմ ասում, որ պատմությունը բամբասանքի վրա չի կերտվում։ Իրենց համար դա հայտնություն չասեմ, բայց իրենք կարող է սկզբում ճիշտ չընդունեն, չընկալեն, որտեղ ոնց իր ուղեղում է դա, տենց է եղել։ Հիմա ես գրում եմ, որ օրինակ 2000-ականներին սարքվեց էս արա չէին սիրում, աերոպորտ սարքեցին չէին սիրում, ասում են մենք մերենք կլորն ենք ուզում, էս չէին սիրում, այսինքն ինքը գիտի, որ ինքը հիմա ասում է, որ ես չեմ սիրել էս, ու ինքը չի սիրում, բայց օգտվում է։ Իսկ այդ ասողը այսօրվա հայն է, պարոն Սահակյան։ Չէ, այսօրվա հայը դա ավելի շատ ուրիշ ներկայացման հենց այսօրվա հայը։ Ահա, դե անհրադարական է։ Այստեղ էլ կա, այստեղ էլ կա, բայց ներկայացման հենց այսօրվա հայը դա կատաստրոֆա է, դա այն այսօրվա հայն է, որ մարդիկ եթե նայել են օրինակ հենց այսօրվա հայը նոյեմբերին, նայել են դրանից առաջ հոկտեմբերին, բնական է, որ այդ մարդիկ տեսել են նոյեմբերի հենց այսօրվա հայը, հիմա այդ նույն հայը, նույն կերպարը մտնում է այնենց, ասենք դուք կզարմանաք։ Այս ներկայացումը, սիրելի հեռուստատիտողներ, մարտի 39-ին է կինո Մոսկվայի Կարմիր դահլիճում։ Իդեպ պետք է արագացնեք, որովհետև հնարավոր է, որ մեկ էլ մի փոքր ուշ ժամանակահատվածում հասնեք դիտել այս ներկայացումը։ Պարոն Սահակյան, նորովի է բեմադրված, որովհետև հենց այսօրվա հայը արդեն մարտի 30-ին կլինի, այդ օրվա հայը նորովի պետք է բեմադրվեր, պարզ է, որ այդպես, բայց քանի որ գիրքը միացավ, ստեղ ավելացան հատվածներ գրքից, ասում եմ, ինչպես նաև գրքի հիման վրա երկու հատված պոեզիա, մի խոսքով ասած, պոեզիա, գրականություն, թատրոն, կինո մարտի 30-ին։ Սինթեզված մեկտեղում, այո։ Ձեռք բերել տոմսերը, դա է։ Տոմսերի համար ես տեսնյանք, ես լսել եմ, որ այս հաղորդումը շատ են նայում, չէ՞, ես ինքս չգիտեմ որտեղ են նայում, բարև ձեզ նորից։ Եթե նայում են, ես ասենք իրենք կարող են հենց հիմա չէ, դող լսեն նոր ինձ։ Մտնել այդ տոմսարկը IM, այնտեղից ապահովել տեղերը եւ հենց հիմա, որովհետև պետք է ես իմանամ իսկապես այս մարդիկ նայում են, որովհետև այդ ներկայացումը ես չեմ եկել գովազդ, չնայած ինչի գովազդ որն է, ես ասում եմ, այդ ներկայացումը կա, քանի որ դա յուրօրինակ է, յուրօրինակ այնպես չէ, որ հիմա ասում են էքսկլյուզիվ բանտենց չի, ինքը մի հատ է, որովհետև գիրքը այս երկրորդ անգամ ես չեմ կարողանալու այդ ամեն ինչը անեմ, եւ նաեւ մի հատ է, որովհետեւ այդ դահլիճը վերանորոգման է դառնալու, ես էլ չեմ կարողանալ վերջին անգամ, ես ասում եմ, որ հենց հիմա, մինչեւ ես ասենք իմանում եմ, որ այս հաղորդմանը ես եկել եմ, որպեսզի մարդկանց, ովքեր
ապրում են այսօրվա խնդիրներով, հայրենասերեն, մտահոգ են մեր երկրի մասին, անընդհատ դրա մասին խոսում են, գրում են, չէ՞, այս մարդիկ այս վիճակում մտահոգ են, բայց իրենց չի հետաքրքրում, թե ոնց եղավ այս վիճակը, ինչ եղավ, որ 90-ականը, կամ ինքը ինչ է արել, որտեղ գրքի մասին եմ ես խոսում, բայց այդ գրքի մասին խոսելուց ես այդ ամեն ինչը ցուցադրել եմ ներկայացմանը, եւ գիրքը ինքը կարող է ունենալ մենակ շնորհանդեսի օրը, իսկ շնորհանդեսի մասին ես ասելու եմ այդ օրը, ես էլ ինչ կարող եմ ասել, որպես ես մարդկին համար, հա Եթե ասեմ, ես նոր իմացա, որ այդ օրը Իդեպ ծաղկազարդն է, այո, այդ օրը ծաղկազարդը շատ էր, բայց բացի ծաղկազարդից, լսել եմ, որ մարդիկ ծոմ են պահել, դիետա են, ես էլ եմ պահել, եւ այդ օրը պիտի հաց ուտեն, մարտի 30-ին, 19-ից 30-ին, որ ներկայացում կա, իրենք պիտի հաց ուտեն, ես այդ հարգաժան մարդկանց ասում եմ, եթե դուք պետք է ծաղկազարդին անպայման մասնակցեք, դուք մասնակցեք սկսեք ձեր մոմեն վառում ինչ են անում չգիտեք հացել եկեղեցական եկեղեցականները որովհետև այդ օրը ներողություն մարտի նախորեն է ծոմապահության որտեղ հաջորդ այսինքն նախորեն է Սուրբ Զատիկի որտեղ մարտի 31-ին արդեն սկսվում է Սուրբ Զատիկը եւ դուրս է գալիս մեծ պահքը վերջանում հասկացա ունես պահքը ուրեմն իր հաց ուտեն Այդ ամեն ինչը իրենք կարող են հարգելի հանդիսատեսը կարող է անել ժամը 18:00-ից մինչև 19:20 եւ 19:30-ին լիներ ներկայացմանը, որը չի խանգարում իրեն, որովհետեւ ծաղկազարդ ինչեր ես կներել եք մոռացա այդ։ Ծաղկազարդ տոնը կա ամեն տարի, իսկ ներկայացումը եւսա չկա ամեն տարի։ Դե ինչ որպես ամփոփում, այո, զրույցը, պարոն Սահակյան, վերջին հարցը կուզենայինք ուղղել, որն է ձեր երազանքի Հայաստանը, ինչպիսին է այն։ Գիտեք, իմ երազանքի Հայաստան չունեմ, որովհետև ես ինչ որ տեսել եմ իմ կյանքի վերջին, ասենք, 7-8 տարում, իմ մոտ բոլոր ճիշտ ասած երազանքները հոծ են ծնվել, որովհետև ես ի տարբերություն ուրիշ գրողների չեմ ասում լավ, վատ, ես ավելի շատ շփվում եմ մարդկանց հետ։ Լսում եմ նրանց, հետո այդ ամեն ինչը կարդում եմ նրանց թողած կոմենտները, ընդհանուր վիճակը, ընդհանուր մոտեցումը իրենց քաղաքական հայրենիքի հետ ընթացող գործերին, ու ես այնպեսի բաներ եմ նկարագրում, որ ես ոչ էլ հաղորդման ժամանակ կարող եմ ասել, ոչ էլ ներկայացման ժամանակ կարող եմ ասել, բայց ես դա կարող էի գրել գրքում, նկատի չունեմ, որ գրքում գրված է, որ ժողովուրդը սենց է, ժողովուրդը նենց, ժողովրդի հետ մենք գործ ունենք։ Մենք գործ ունենք մտածողության հետ։ Ես այդ մտածողության մասին կարողացել եմ ասեմ գրքի կոնկրետ վերջին 6 էջում, էլի վերջին մասին, որտեվ գիրքը ինքը այլի եմ ասում, դա տարեգրություն չի, ես ինչ տվինեց եղավ, ես ինչ տեղ, դա հասնում եմ իտեղ, որտեղ պոեզիա է ավելանում, որտեղ ցասում է ավելանում, որտեղ կսկից ցավ է ավելանում, ու դու սկսում ես, այսպես թատրոնի պես, այսպես բաների պես, ռիթմով գալ, հասնել ընդեղ մի հատ կետի ու վերջացնել գիրքը, որ կարդացողը մի վարկյան իրոք եմ ասում, ցնցվի, ու տեսնի, որ այդ պատմությունը, որ եղավ, որ լավ է, վատ է, դժբախտություն է, տրագեդիա է, ինքը մեծ մասնակցություն ունի դրա մեջ։ Մենք յուրաքանչյուրս շղթայի մեկ հատված ենք, այնպես որ այս ամենը, սիրելի հեռուստադիտողներ, այս ամենին առնչություն ունենալու, տեսնելու, հասկանալու, մի պահ մտածելու համար, մարտի 30-ը հենց այդ օրն է կինո Մոսկվայի կարմիր դահլիճում, որտեղից որ նաև կազդարարվի հայոց Վահրամ Սահակյանի հայոց պատմություն գրքի շնորհանդեսի օրը։ Շնորհակալություն, որ շնորհակալություն, ես մեկ անգամ էլ ասեմ, որ եթե մարտիկ ուզում են գալ, պետք է հենց հիմա իրենք այդ ամենին ճանան, որովհետև հետո ես ինքս ժամանակ չունեմ մարդկանց, ասենք 2 շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի, ես զբաղված եմ բեմի վրա, ես դա ստեղծելու Այնպես որ ձերք վերեք տոմսերը, սիրելի արտադիտողներ։ Դե ինչ, իսկ մեր եթերում այս պահին գովազդ է լինելու, բայց մինչև այդ ուզում ենք հիշեցնել և ներկայացնել մեր գործընկերոջը, իմ սիրուն դեմքի խնամքը Եզակի է ոլորտում, քանի որ ավանդան հանդիսանում է իմ սիրուն սարքավորումների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Այն միակ դեմքի խնամքն է, որը ներառում է միանգամից 2 լազերային պրոցեդուրա։ Եվ չնայած դրան վերականգնողական ընթացք չի պահանջում։ Իմ սիրուն փաթեթները համալրված են մաշկի համար անհրաժեշտ բոլոր պրոցեդուրաներով, որոնց արդյունքում մաշկը կստանա առողջ փայլ, տոնուսի բարձրացում, ծակոտիների նեղացում, անհարթությունների վերացում, գունաբացում, թարմություն, խորը խոնավեցում և սնուցում։
News Family Company ներկայացնում է համեմունքների մեծ եւ բազմազան տեսականի, որը ներկրում է աշխարհի բոլոր համեմունքների մայրաքաղաքներից։ Իսկ արտադրությունը եւ փաթեթավորումը իրականացվում է այստեղ։ Մենք արդեն չենք պատկերացնում Սաթենիկի ուտեստները առանց այս յուրահատուկ համեմունքների, որոնք իսկապես անկրկնելի համային երանգներ են հաղորդում մեր առավոտներին։ Tonya's Family Company-ն բացի համեմունքներից առաջարկում է նաեւ կրուպեղենի մեծ տեսականի մասիս ապրանքանիշով։ Եվ այսպես երելի հեռուստատիտողներ, տեղափոխվում ենք խոհանոց, տեսնելու թե ինչ է հասցրել անել այս ընթացքում Սաթենիկը ու ներկայացնել նաև մանրամասները պատրաստման ընթացքից։ Սաթ, մենք անհամբեր ենք, բարի լույս։ Բարի լույս, աշխարհի նորությունների հետ ծանոթացանք։ Հիմա էլ Արմենիա հեռուստաընկերության բարի լույսի եթերում պատրաստվող բաղադրիչների եւ բաղադրատոմսի հետ ծանոթանանք, ինչի հարկավոր մեզ երելի հեռուստատիտողներ։ Ավանդական լավաշ, այնուհետև քերիչով ես խոսք էի տվել, որ պետք է անցկացնեմ բեկոնի երշիկը, կարող եք բաներ մանր կտրատեք, բայց կարծում եմ այս տարբերակը շատ ավելի հեշտ է աշխատելու համար։ Քերիչով արդեն անցկացրել եմ պանիրը, հյուսը կարտոֆիլի պատրաստ է, մեզ հարկավոր է նաև ձու և քնջուտ։ Հասկանալի է արդեն, իհարկե ես պատրաստել եմ, բայց մինչ իմ աշխատանքին անցնելը ուզում եմ ներկայացնել մեր գործընկերոջը, բեկոն, բեկոնին իհարկե գործընկերներս ներկայացրել են, չէ, բեկոնին ներկայացնեմ, ասեմ, որ ես այս պահին ներկայացնում եմ բեկոնի ներփերշիկը, երշիկը պետք է խառնեմ փաթաթ տեմ, բայց նրանք մտածել են հոգ են տարել այն մարդկանց մասին, ովքեր պահքի շրջանում են այս պահին։ Դուք կարող եք ամբողջ տեսականին ձեր էկրաններին տեսնել, ես էլ իրով ներկայացնեմ, ասեմ նրանք հոգ տանելով ձեզ համար պատրաստել են պասային կերակուրներ, ֆալաֆել, նրբաբլիթներ, ոլորով, լոբով, տեսականին ձեր էկրաններին է հենց այս պահին Բեկոն Product ընկերությունը հոգ է տանում բոլորի մասին եւ չի մոռացել նաեւ այն մարդկանց մասին, ովքեր մեծ պահքի շրջանում հրաժարվում են կենթանական ծակման սնունդից։ Մեծ պահքի շրջանում սպառողների համար պատրաստել է պասային լայն տեսականի, ինչպես նշեցի, ֆալաֆել, ոլորով, ոսպով, հնդկաձավարով կոտլետներ, բանջարեղենային կոտլետներ, բանջարեղենով, ավելուկով, լոբով, պելմենիներ, սնկով, ոսպով, ոլորով, ավելուկով, կարմիր լոբով, կաղամբով, նրբաբլիթներ։ Պասային մեծ տեսականին կարող եք գտնել Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Դուրյան 37, Գուսան Շերամի 57 հասցեներում եւ իհարկե Հայաստանի Հանրապետության ցանկացած սուպերմարկետում դուք կարող եք գտնել այդ տեսականի, որը ձեր էկրաններին էր։ Ես հենց նոր միացրեցի ջերոցը, թողեցի բարձր ջերմաստիճանի տակ որտականը, որովհետեւ սկզբում պետք չէր միացնել, մի քանի րոպե եմ թողնելու, որպեսզի կարմիրաթուժ դառնան լավաշիկները, արդեն մեջի հյուսը պատրաստ է կարտոֆիլին։ Հիմա կարտոֆիլի հյուսը այսպես դնելու եմ մեջը, այս այն նախաճաշերի շարքին է պատկանում, որ իմ կոլեգաները շատ սիրում են, սպասում են եւ անհամբեր են, որ մի քանի րոպե հետո ավարտվի եթերը, վայելենք բոլորս միասին, հատկապես որ ուրբաթ է, աշխատանքային շաբաթվա վերջին օրն է, միասին ավարտելու ենք եւ իհարկե գնանք հանգստյան օրերը նաեւ վայելելու։ Սա էսպես, շատ բարձ բաղադրիչներ են, նույնիսկ 3 օրինակ կարտոֆիլ եք հաշել, ուզում եք լավաշել բոլորի տանը կա, այս տարբերակը վստահ եմ նույնիսկ երեխաներին դուր կգա, շատ արագ է պատրաստում, էլի եմ ասում, կարող եք նաև տապակի մեջ տապակել մի փոքր բուսայուղով կամ կարող եք նույնիսկ տոստի համար նախատեսված այդ ապարատի մեջ դնել, դա էլ տարբերակ է, այնպես որ ես առաջարկում եմ դուք որոշեք, թե ինչ կարող եք անել։ Ահա, այս երկու բրդուճիկներն էլ տեղավորեմ մնացածի կողքին։ Հիմա ձուն կկոտրենք, կարծում եմ մեկը բավական է այս ամբողջ լավաշների վրա, որպեսի անցկացնեմ պատարակ խաղը, արդեն պատրաստել էի, վրձնով կանցնենք, վրան քնջուտ և կտեղափոխեմ արդեն, ահա, սա այստեղ դնեմ, ջերոց կտեղափոխենք, այ այսպես, ինչպես ասեցի, շատ արագ պատրաստվեց, պանիրը ինքներդ կարող եք որոշել, թե ինչ տեսակի պանիր, դե իհարկե, քանի որ մի քիչ չորություն ունի, կարտոֆիլի հյուսը, կարող եք, ինչպես ես նշեցի, թանձրուկ պատրաստել սոուս, հա, սոուսը կարող եք մի փոքր, օրինակ, ես փորձել եմ, այդպես հետաքրքիր է ստացվել, թթվասերի մեջ մի փոքր, հավատացեք, հետաքրքիր է ստացվել, մեղր եք լցնում, մեղրի հետ խառնում եք սխտորի փոշի, ես ստացում եի լավ, արժի անել նման բան, բայց հետաքրքիր համ է ստացվել, կարծում եմ այդ, որ ես փորձել եմ տանը, համահունչ կլինի այս տարբերակի հետ թանձրուկը, եթե ոչ պարզապես սխտորի փոշին, կանաչ սամիթի հետ թարմ ցանկալի է, կարող եք ավելացնել և մատուցել, ես կտեսնեմ սառնարանում, եթե կա սամիթ, սխտորի փոշին սամիթը կանեմ և որպես թանձրուկ կմատուցեմ,
Հավատացեք, մի քանի րոպեից շատ արագ պատրաստվելու է։ Տեղափոխեմ արդեն։ Այսպես։ Շատ արագ, հարմար, նույնիսկ դպրոցական երեխաների հետ կարող եք դնել։ Ճիշտ պահն է, որպեսզի ես նաև ներկայացնեմ մեր գործընկերոջը Սուշև Գուրմանի գունավոր բրինձները, վարդագույն, մանուշակագույն, որոնք շատ համեղ են։ Ամբողջ տեսականին հենց այս պահից ձեր էկրաններին կլինի, ես էլ սիրով ներկայացնեմ։ Սուշև Գուրման բուտիկը ներկայացնում է Arborio տեսակի բրինձը իտալական հայտնի ռիզոտոյի պատրաստման համար։ Եվ Կարնալորի տեսակի բրինձը իսպանական պայելիա պատրաստելու համար։ Այս գույնս գույն օրգանիկ բրինձները տարբեր տեսակները կարող եք ամենահամեղ ուտեստների համար պարզապես օգտագործել, որոնք ցանկացած ընտրիք, հավատացնում եմ, մենք այստեղ համոզվել ենք, պատրաստել ենք, կդարձնեն տոնական։ Բարձր որակի իտալական այս բրինձները կարող եք գտնել Սուշև Գուրման խանութներում, իսկ պատվիրելու համար զանգահարեք 015 90 60 90 հեռախոսահամարով, իհարկե նրանք ժպիտով սիրով կներկայացնեն։ Այսպես տոպրակները կբերեն հենց ձեր տուն, կարակեն նրանք ձեր տուն։ Իսկ ես չմոռանամ խոսել իհարկե օրացույցի մասին, որ այստեղ հատուկ շտրիկ կոդերով նշված է ամեն ինչ, ահա, այստեղ կան որոշակի օրեր, որոնք նշված են, ինչպես նշեցի, QR կոդերով, նրանց միջոցով ծանոթանում եք տվյալ օրվա խորհրդին, առաջարկված բադրվածին պատրաստում եք դրանք ձեր տանը և իհարկե ձեր սովորական օրը դարձնում եք տոնական։ Սուշև ձեր ընկերը խոհանոցում։ Այո, այս շաբաթ մենք Վահանին չունեցանք, մեր ընկերոջը չունեցանք մեր խոհանոցում, բայց մի շաբաթ նա կգա, միասին կպատրաստենք համեղ տարբերվող կերակուրներ և իհարկե ձեզ էլ կառաջարկենք։ Մինչ այդ կարող եք այստեղից օգտվել։ Դե ինչ, հավաքեմ խոհանոցի իմ թողուբող, ես կփոխանցեմ գործընկերներիս։ Արման, Արև, խոսքը ձերն է արդեն, համեցեք։ Շնորհակալություն։ Այո, ես ընթացքում Արևին ասում էի, թե որոնք են նրա բնավորության հետաքրքիր հատկանշական ֆենոմենները, Արևը ֆենոմենը լավ չի կերես իրելի օրոշակիտողներ։ Եվ այսպես մենք շարունակում ենք մեր գործընկերն է Սուշև Գուրման բուտիկը, որը այս անգամ ներկայացնում է նորույթ հայկական շուկայում՝ իտալական օրգանիկ վարդագույն, մուգ յասամանագույն և սև գույների բրինձների տեսականի։ Իտալիայում պատրաստված այս բրինձները օրգանիկ են և եփելու ընթացքում չեն փոխում գույնը։ Դրանք կարող եք գտնել Սուշև Գուրման բուտիկում Երևանի Քոչար 23 4 հասցեում։ Իսկ հարցերի դեպքում կարող եք զանգահարել 015 90 60 90 հեռախոսահամարով։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, դե ինչ, այս տարի առաջին անգամ Հայաստանը մասնակցեց Եվրոպական ժառանգություն կերտող երիտասարդներ համաեվրոպական մրցույթին։ Եվ մեր երկիրը երկու առաջարկվող կատեգորիաներից մասնակցեց 11-ից 17 տարեկան խմբի մրցույթին և հաղթանակ ունեցավ։ Եվ թե ինչ աշխատանքով գրավեցին Եվրոպան, արդեն կպատմեն մեր հրաշալի հյուրերը։ Իսկ ես սիրով կներկայացնեմ, մեր հյուրերն են Եվրոպական ժառանգություն կերտող երիտասարդներ համաեվրոպական մրցույթի մասնակից ներ եզրափակիչ հասած գրաված շատ ու շատ մրցույթում մեծ տեղեր եւ այսպես Էլենա Եփրեմյան, բարի առավոտ, Միքայել Միքայելյանը, բարի առավոտ եւ Նորայր Հարությունյանը, Սայ լույս։ Դե ինչ, պատմեք, ինչ մրցույթ էր։ Սկսենք Միքայելից։ Նախ ես ուզում եմ ասել, որ 249 նպատանեկան խմբերից դուք եղաք ընտրվածները, մասնակիցները, ովքեր որ պիտի ներկայացնեին Հայաստանը Եվրոպայում աշխատանքներով, ինչ մրցույթ էր, ինչ տվեց դա ձեզ, ինչպիսի տպավորություններով եք եթե եկել եւ ինչ եք ներկայացրել իհարկե մրցույթին։ Այո, խնդրեմ Միքայել, պատմեր։ Այն մենք ի սկզբանե մտածում ենք, որ այն բավականին թեթև մրցույթ է, այսինքն այնքան մեծ մասշտաբով չի, չենք պատկերացնում նրա կարևորությունը։ Սակայն դրանից հետո, երբ արդեն հասկացանք լրջությունը արդեն Բայց ինչ լրջություն էր, Միքայել, այսինքն ինչ պիտի պատմեի, ներկայացնեի կամ ովքեր էին ձեր մեր աշխատանքները ներկայացնել են Եվրոպայում, այսինքն ամբողջ Եվրոպան տեսնելու է, թե մեր ժառանգությունը ինչն է։ Ահա, եւ ինչ եք դուք ներկայացրել, Միքայել։ Մենք ներկայացրել ենք գինին, քանի որ մենք ներկայացրել ենք գինին, քանի որ այն բավականին նրա բնորանը իմ կարծիքով Հայաստանն է, եւ ես փոքր ժամանակվանից շատ եմ այդ ըմպելիքով հետաքրքրվել եք, ուսումնասիրել եք, կարծում եմ չեք խմել դեռ որոշ ժամանակվանից, այո, ուսումնասիրել եք։ Միքայել, բայց ինչ է գրավեց հատկապես քեզ գինին ուսումնասիրելիս, ինչու հենց գինի սկսեցիր ուսումնասիրել, որովհետև
papere, cam hairică, cam mairică, une țelen, ghinu necat, ca hava cuitneș, e vain, e vain, ghinu șur, ce av, e tu aseles, oh, inci te cricri că mici, că e vorba ori naiv haica cane. Ah, Մենք շատ ենք սիրում արվեստը, ուստի մենք հետաքրքրվել ենք թանգարանի տարբեր միջոցառումներով, ծրագրերով, եւ հենց թանգարանում է, որ մենք իմացել ենք այս ծրագրի մասին, եւ հետաքրքրվելով արվեստով, մենք որոշել ենք մասնակցել այն պայման, քանզի երբ որ մենք փոքր ենք, հենց այդ նույն թանգարանում էլ կար մի պատանի լեագրող ակում, որտեղ մենք մասնակցել ենք եւ շատ հայ նշանավոր գործիչներից էլ հարցազրույց ենք վերցրել։ Դրա համար մենք մենք այս անգամ ներկայացրել ենք հայ նշանավոր գործիչ Մարկոս Գրիգորյանի մասին, իր գորգերի, իր կյանքի մասին։ Մենք որոշել ենք դա ցուցադրել Եվրոպային, որ մենք ունենք այդպիսի հայ նշանավոր գործիչ։ Բրավո։ Հրաշալի։ Հրաշալի։ Նաև նորայր դու հետես կսի պատմել։ Ես ներկայացնում եմ Զվարթնոց տաճարը, քանի որ իմ կարծիքով նա շատ մեծ դեր ունի հայ մշակույթի մեջ։ Այո։ Եվ իսկ ինչու որոշեցիր ընտրել հենց այդ ուղությունը։ Զվարթնոց տաճարը, այսինքն, քանի որ այն իմ կարծիքով մեծ նշանակություն ունի Հայաստանի մշակույթի մեջ, եւ ես ցանկացա նաեւ ցույց տալ Եվրոպային, թե ինչպիսի տաճար ենք մենք ունեցել Հայաստանում, եւ այդ տեսանցի միջոցով հայտնեցի իմ երազանք ցանկությունը, որպիսի տեսնեմ Զվարթնոց տաճարը վերականգնված։ Այսինքն նորայր դու նաեւ ունես հետաքրքրություններ ճարտարապետության նկատմամբ, հա, որը որ քեզ բերել է ուսումնասիրելու Զվարթնոցի տաճարը։ Հետաքրքիր է, որտեվ Միքայելը ունի գինու նկատմամբ հետաքրքրություններ, այո, շատ։ Որ դասարանում եք սովորում? Ես սովորում եմ 9-րդ դասարանում Հակոբ Կոջյան կրթահամալիրում։ Իսկ ինչ երազանք ունես, ինչ մասնագիտություն ես որոշել ընտրել ապագայում? Ուզում եմ զբաղվել 3D գրաֆիկայով եւ սիրում եմ արվեստը։ Մասնագիտությունը 3D անիմատոր։ Անիմատոր։ Միքայել, ինչ աշխատանքներ եք կատարում, ինչպես էր անցնում թիմային աշխատանքները, այդ պատրաստությունները դեպի մրցույթ։ Ինչքան ժամանակ է տևել, այո, այդ նախապատրաստական փուլը։ Մենք գիտենք, թե ի սկզբանե ժամանակը մեր համար քիչ էր հատկացված, դրա պատճառով միանգամից ժամանակ էր։ Մեկ ամիս։ Մեկ ամիս։ Դա բավականին քիչ էր մեր ծրագրի համար, ամբողջ աշխատանքը ընկել էր իմ վրա անիմացիան։ Ահա, անիմացիան հավաքել ես դու։ Հա։ Փաստորեն նաև ունես բենեֆիտներ, այսինքն կարողանում ես տիրապետում ես համակարգչային անիմացիոն վիճակներին եւ ինչու ոչ կարող ես նաև ծրագրավորող լինես IT ոլորտում։ Հրաշալի է, Միքայել։ Ինչ մասնագիտություն ես ընտրելու ապագայում, Միքայել։ Դեռ չգիտեմ, բայց մտածում եմ կամ ճարտարագետ։ Ես երևի ճարտարագետ։ Ճարտարագետ։ Իսկ դու էլ ինչ կողնորոշվել ես արդեն մասնակցության ընթացքում հարցում։ Ես ուզում եմ դառնալ դիվանագետ։ Դիվանագետ։ Իսկ դուք որ դասարանում եք սովորում ես։ Ես 8-րդ դասարանում եմ սովորում։ Ահա։ Ես վստահ եմ, որ մեր գալիք սերունդը գրավելու աշխարհը ու ինձ հետաքրքիր է նաև ձեր ոգևորությունը, այսքան շատ է, դուք արդեն խոսում եք արվեստի մասին եւ կատարում եք շատ լուրջ աշխատանք։ Ձեր ընկերներին կարողանում եք մոտիվացնել եւ իրենց էլ վարակել, որպեսզի իրենք էլ այդ ամենի մեջ ներգրավված լինեն։ Այո, կարողանում ենք, բայց խումբ չկարողացանք ներդրել ինձ։ Իսկ դուք ելեն։ Կարծում եմ, այո, մեծ ընկերական շրջապատ ունեք եւ ինչպիսին է իրենց հետաքրքրությունը։ Ես կարծում եմ, ում ես ճանաչում եմ իմ շրջապատում, իմ բոլոր ընկերները հետաքրքրված են արվեստով։ Ես շատ կուզեմ, որ նրանք նույնպես այսպիսի ծրագրերի մրցույթների շատ մասնակցեն, որպեսզի ամբողջ աշխարհը իմանա մեր հայ մշակույթի մասին։ Եվ դուք արդեն հրաշալի քայլեր եք անում այդ ուղությամբ։ Շնորհակալ ենք ձեզ հյուրընկալվելու համար։ Սիրելի
Երուսաղեմտողներ, այո, երկրորդ խումբն է հաղթողներն են մեր տաղավարում, հիշեցնեմ, զրույցի թեման է եվրոպական ժառանգություն կերտող երիտասարդներ, այս մրցույթի մասին ենք խոսում, որը որ համաեվրոպական մրցույթ է, բարի առավոտ, ես Բարի լույս, եւ ես ներկայացնում եմ մեր հյուրերին, տաղավարում են եվրոպական ժառանգություն կերտող երիտասարդներ, համաեվրոպական մրցույթի հաղթող թիմի անդամներ Մանե Մնացականյանը, բարի լույս, Լիաննա Գուլոյանը, բարի լույս, Ինգա Սամսոնյանը, բարի լույս Ինգա եւ Խաչատուր Աթայանը, բարի լույս։ Մենք գիտեցինք այս հրաշալի տեսանյութը եւ տարբեր ինֆորմացիաներ իմացանք։ Ահա, ինձ հետաքրքիր է, ինչ ուսումնասիրություններ եք կատարել հայկական ժառանգության մասին, որն է ձեզ այն ժառանգությունները, որը որ ներկայացնում է մեր երկիրը, ցույց է տալիս, թե ինչպեսի ազգ ենք մենք եւ դեռ ուր ենք գնալու, ինչ արքետիպեր եւ ինչ սկզբնաղբյուրներ ունենք։ Ինչ աշխատանք եք կատարել։ Բարդ հարցերից սկսեցի։ Դե այո, որտե՞ղ շատ բարդ մրցույթի մասին է խոսքը, հայկական եվրոպական ժառանգություն կերտող երիտասարդներ, ովքեր որ հաղթել են այդ մրցույթում եւ հիմա մտաղավար։ Իսկ սկզբանե մենք հիմնվել էինք այն մտքի վրա, որ ուզում ենք ներկայացնել այնպիսի ժառանգություն, որ մենք ինքներս կուզենք տեսնել օտարերկրացի մեր սերնդից, ու ուզում ենք ներկայացնել այնպիսի ժառանգություն, որ համացանցում այդ մասին ավելի քիչ է ներկայացված ու ավելի շատ պետք է օգտվենք հանրագիտարաններից, եւ մեր ուսուցչուհի Գայանե Հովանեսյանի օգնությամբ ընտրեցինք հենց Գեղարդը, քանի որ դրա ճարտարապետությունը շատ յուրահատուկ էր, այն կառուցվել է վերևից եւ ավելի յուրահատուկ էր մեզ համար, քան մյուս ժառանգությունները։ Խնդրեմ, դուք համապատասխանում եք նույն այս թեմատիկային, որի շուրջ ուսումնասիրությունները կատարել։ Ինչպես էին անցնում պատրաստական, նախապատրաստական աշխատանքները եւ այո, մենք շատ էինք պատրաստվել մի ամիս երևի։ Ինչ է տակիները 11 տարեկանի խմբի երեխաները, ասում են, որ մեկ ամիս իրենց համար շատ քիչ էր եւ նրանք չեն հասկանում։ Մեր համար էլ էր քիչ, քանի որ ձմեռ էր, նկարումները շատ բարդ էր ընթանում։ Մենք ուզում էինք Գեղարդը ցույց տանք ամբողջ իր գեղեցկությամբ, սակայն չէինք կարող, քանի որ շատ ցուրտ էր, հազիվ դիմում էինք։ Նկարահանումներն ինչքան տևեցին։ Մեկ օր։ Մեկ օր ընդամենը։ Մեկ օր, 2 ժամ։ 2 ժամ, քանի որ տաքսիստը ես պետք է սպասեր։ 2 ժամ ժամանակ ունենք, կարող եք եկել։ Հա։ Ինչ է տաքսիր տարբեր դեպքեր են տեղի ունեցել նկարահանման ժամանակ։ Օրինակ հենց այս սթիկերների բաժանումը օտարերկրացիներին, երբ որ մոտիկանում ենք, նրանք սթիկերների բաժանումը թե բանալիները։ Չէ, սթիկերներ ենք տալիս։ Նրանք այնպես զարմացած, օ, բան հայկական նախշեր են տեսնում, հայկական խորհրդանիշներ են տեսնում, եւ որոշան շատ այս հետ անգամ նկարվեցին այնտեղ հենց տեղում։ Խաչատուրիստ, դուք ինչպես իմացաք մրցույթի մասին, հետաքրքիր է։ Մրցույթի մասին իմացա Լիաննա Ձեփմանեից, մենք նույն պարապմունքի տեղից ենք։ Իսկ մենք իմացել ենք մեր ուսուցչուհուց Գայանե Հովանեսյանից։ Եվ այդպես տեսանք, որ թիմ են կազմավորում, թիմում ազատ տեղեր կան եւ որոշեցինք, որ կարելի է մասնակցել։ Ինձ հետաքրքիր է մի բան, Լիաննա, դուք պատասխանեք այս հարցին, թեպետ եթե կունենաք հավելումներ, խնդրեմ։ Մինչև այս մրցույթը ինչ պատկերացումներ եք ունեցել ազգային ժառանգության մասին, սա հետաքրքիր է։ Այսինքն մրցույթն է ձեզ ստիպել ուսումնասիրել եւ հասկանալ, թե ինչպեսի ազգային ժառանգություններ մենք ունենք, թե դրանից առաջ ունեցել եք ձեր պատկերացումները եւ այո, իմացել եք շատ ուշադրություն։ Չէ, իրականում առաջ չեմ ունեցել, բայց մրցույթի շրջանակներում հետաքրքրվելով, ուսումնասիրելով, դե երբ թեմանման են գալիս, փնտրում ենք, ուսումնասիրել ենք շատ ժառանգություններ եւ հենց Գեղարդն էլ ընտրեցինք նրա համար, օրինակ ինձ համար շատ հոգեհարազատ է Գեղարդը, հատկապես այն առումով, որ երբ ես Գեղարդ եմ մտնում, ին վրա այնպիսի հանգստություն է իշնում, ո, չգիտեմ, կարծես թե ես միանգամից օրհնվում եմ, ու բավականին հոգեհարազատ է թեման։ Իսկ ինչ եք կարծում, կարողացել եք դա փոխանցել նաեւ։ Կարծում եմ այո։ Հետաքրքիր է, ինչպես էի գտնում տեղեկությունները, ովքեր էին ձեզ օգնում ինչ որ ինֆորմացիաներ քննարկելու հարցում, ուսումնասիրություններ կատարելու հարցում։ Մեզ միայն Գայանե Հովանեսյանը մեր ուսուցչուհին է օգնել, խորհուրդներ է տվել, բայց հիմնականում հենց մենք մեր խմբով ամբողջեմ։ Իդեպ այսքան զրուցում ենք Եվրոպայում ներկայացվելիք ազգային ժառանգության մասին, բայց Եվրոպան մեծ հասկացողություն է եւ հատկապես որ երկրում է անցկացվում մրցույթը, որտեղ է այնտեղի ունենում։
Եվ ապագայում արդեն անելիքներ հետել են, չէ՞, կարծում եմ շատանում եւ ճանապարհները։ Հա, կյանքը այս տիպի բաներից հետո շատ է փոխվում եւ հասկանում ես, որ դու կարողանում ես հաղթել այս տիպի մրցույթներում։ Ու հուսանք արդեն համաշխարհային մասշտաբով էլ կհասնենք ինչ-որ հաջողություն։ Իսկ ապագայում ինչ նպատակներ ունես կամ երազանքներ, որ ուզում ես իրագործել։ Դե ի սկզբանե համալսարանի ընդունվելն է, այսինքն կա հստակ հստակեցված մասնագիտական կողմնորոշում։ Ուհ։ Արդեն հստակորոշել ենք։ Ու արդեն դրանից հետո արդեն շատ պարզ կլինի։ Դե պարզ կլինի, իհարկե, դե ամեն ինչ արդյունք։ Բայց ամեն ինչ լավ կլինի, չէ՞։ Լիաննա, իսկ դուք ինչ ապրումներ ունեցաք։ Ես լացում էի։ Ու չգիտեի ինչ ասեի, ինչ անեի այդ պահին։ Ըստ ձեզ ինչու հենց դուք որոշվեցիք եւ ճանաչվեցիք հաղթող, այ որն է ֆենոմենը մեր ազգային ժառանգության, որը որ Եվրոպայում նախ գրավեց եվրոպացիներին եւ անգամ հաղթող ճանաչեցի ձեզ։ Ինձ թվում է Գեղարդը հենց ինքնին թեման շատ լավն է, նաև Եվրոպան ավելի կցանկանար լսել հենց այդ թեմաների շուրջ։ Ինչպես էիք ներկայացրել Գեղարդը։ Մեզ համար պարզ է, Գեղարդն է, այո, մեր ազգային, իհարկե, ժառանգությունն է, սրբավայր, որի մասին, որ, գիտեք, բայց Եվրոպային ինչպես էիք ներկայացրել, որն այն առանձնահատուկ կարմիր գրիչով, հա, ընդգծվածը, որը որ եվրոպացուն գրավել է։ Աշխատել ենք օգտագործել անիմացիաները, նաև հումորային տենց մասեր, օրինակ նույն ինտրոն, բավականին տենց հումորային ոճով արված։ Սթիկերների բաժանումը նույն այդ խաչքարերի մասը օգտվել ենք, ոգեշնչվել ենք Փարաջանովի գործերից, Յակոլաշներից տեսած կլինեք խաչքարերով։ Բարձրացնում ենք հենց Սերգեյ Փարաջանովից ենք վերցրել, այդպեսի նկար ունի իր ընկերոջը կանցել։ Այո, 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 Դավիթ Սահակյանցի անիմացիայի ստուդիա, ումից էլ հենց ոգեշնչվել ենք, ու դրանից հետո այցելել ենք նաև Եղիշե Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարան, այնտեղ նույնպես մեզ շատ օգնեցին ու ավելի մոտիվացրեցին, այնտեղ նաև թանգարանում շրջայց ունեցանք, ինչը իրոք մեզ շատ օգնեց։ Աղջիկներ, Խաչատուրը ունի մասնագիտական կողմնորոշվածություն, արդեն գիտի թե ինչ է դառնալու ապագայում, դուք ունեք կամ ունեք նախընտրած մի քանիսը, դրանց մեջ եք դատանվում։ Ես ունեմ, հերթով գալիս եմ։ Ես գրաֆիկ դիզայներ եմ ուզում դառնալ, բայց հետագայում նաև զբաղվեմ մոշն դիզայներով։ Ժամանակակից մոշն դիզայներ դառնեմ ավելի շուտ։ Բայց նեկապահից ծրագրերը սովորել եմ եւ աշխատում եմ, իմ առօրյա ծախսերը հոգում եմ։ Բրավո, բրավո, շատ ապրես։ Ես ինտերիերի դիզայն եմ ընտրել։ Ինտերիերի դիզայն, շատ ապրես։ Այսինքն էքստերիերի մասով աղերս չեք ունենալու, միայն զբաղվելու ներսում։ Միայն ներսով ենք զբաղվելու, ներսի մասը միայն մտածեք։ Ես ընտրել եմ միջավայրի դիզայն, այսինքն եւ ինտերիեր եւ էքստերիեր։ Բրավո։ Հրաշալի է։ Եվ մեզ իդեպ գիրք նվիրեցին եւ մենք թերթում էինք։ Այո, Էլենը մեզ գիրք նվիրեց անդրադարձ հայկական կարպետի մասին։ Եվ շատ հետաքրքիր նկարազարդումներ էին։ Նկարազարդումները, այո, կարպետներն են հայկական իրենց մասին տարբեր ինֆորմացիաներով։ Շատ շնորհակալ ենք այս գեղեցիկ նվերի համար եւ այո, շնորհակալ ենք Տիկին Գայանեին, որ օժանդակել է այս հրաշալի երեխաներին եւ ունենք հաղթանակ եւ ինչու ոչ մասնակցություն այս դեպքում արդեն հաղթանակ է, որովհետեւ մեծ աշխատանք եք կատարել եւ դուք ձեզ համար արդեն ձեր Զարթերը ձեր ներսում վերցրել եք այդ։ Գիտես, ավակ սերնդին հետեւյալ հարցը ուղղել է, որ հիմա պիտի ուղեմ երեխաներին, կարծում եմ, որ մի փոքր արդեն սխալ է, որովհետեւ նրանք երազել են իրենց մաս, իրենց չափաբաժին երազանքները Հայաստանի մասով եւ այլն եւ այլն, բայց քանի որ գալիք սերունդն է եւ նրանից է կախված երկրի ապագան եւ ընդհանրապես ամեն ինչ, հարցս հետեւյալն է. ինչ եք պատկերացնում, ինչպեսի երազանք ունեք մեր երկրի Հայաստանի մասով։ Խաղաղությունը դա չի քննարկվում, դա համահայկական երազանք է, կարելի է այսպես ասել, բայց որն է ձեր պատկերացրած երազանքը, որտեղ կուզեիք ապրել ամբողջ կյանքում։ Երևի առաջինը Հայաստան ավելի լսելի դարձնել, ավելի ճանաչված դարձնել, որտեվ հենց մեր փորձից կանկացենք, մանը երբ ծանոթանում էր օտարերկրացի մարդկանց հետ, նրանք անգամ չեն լսել Հայաստանի մասին օնլայն հարթակներում, եւ հենց այս մրցույթը շատ լավ հնարավորություն էր օտարերկրացիներին ծանոթացնելու մեր մշակույթի, մեր ժառանգության հետ, նաեւ այս մրցույթը շատ մեծ դեր ունեցավ մեր ներքին այդ վիճակին, որովհետեւ այս տիպի մրցույթները նաև այս մրցույթներից մենք շատ բաներ սովորում ենք նույն մեր հակառակորդի մրցակից թիմերից։
հենց այդ նույն կարպետների թեմայով շարապատկերները իմացանք Սվարդնոցի 3D մոդելը տեսանք, այդպես մենք ծանոթանում ենք արդեն մեր թիմակիցներից, մեր մրցակիցներից, շատ բաներ մեր հենց շարունակության մասին։ Մենք մաղթում ենք ձեզ միայն ու միայն հաջողություններ, թող հաջողվի ձեր բոլոր նպատակները, ծրագրերը ապագայում պլանավորած, իրագործած, ձեր մասնագիտություններում միայն ու միայն եկամտաբեր, արդյունավետ։ Գեղեցիկ, երկար ճանապարհ երազանքներով և շատ ճանապարհներ ունեք անցնելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք այս պահին գովազդ ենք դիտելու, բայց մինչև դա ներկայացնենք մեր գործընկերոջը։ Իմ սիրուն դեմքի խնամքի մասին արդեն պատմել ենք եւ նշենք, որ արդեն կարող ենք մեր սիրելիներին, մայրիկներին, տատիկներին, գոլեգաներին կանանց տոների կապակցությամբ նվիրել ոչ միայն ֆիզիկական, այլ նաեւ էլեկտրոնային նվերքարտեր իմ սիրուն.am կայքում։ Նվերքարտերը կարող եք ձեռք բերել Երևանի բոլոր մասնաճյուղերից, իմ սիրուն փաթեթներից կարող եք օգտվել հետեւյալ 3 մասնաճյուղերում՝ Կոմիտաս 54, Հերացի 1/1 և Բաղրամյան 2։ Նա ասաց հստակ ամեն ինչ, ինձ մնում է միայն այսել, գովազդ մեր եթերում։ Հորոսկոպ, մենք պայմանավորվել ենք, որ պիտի հորոսկոպ, ոչ թե գովազդ։ Տեսնենք, թե ինչ են հուշում աստղերը գովազդ։ Հա, դիտենք գովազդ, մեռանք դիտելով, հորոսկոպ։ Հոյ, օրը հարմար է առօրյա գործերի համար։ Չարժե սահմանափակվել խիստ շրջանակներով։ Երևակայության համար տեղ թողեք, այլապես ամեն ինչ ցանրալի կդառնա։ Կարևոր միջոցառումներն ավելի լավ է հետաձգել։ Ցուլ, այսօր ոչինչ զրոյից մի սկսեք։ Տրամադրության անկայունության պատճառով ձեր որոշումները անընդհատ փոփոխվում են, իսկ սա խանգարի առաջ շարժվել։ Լիցքաթափվեք։ Երկորյակ, ձեզ համար հետաքրքիր, նոր ու կարևոր շրջափուլ է սկսվել։ Մի ընդդիմացեք և կեղծ խոչընդոտներ մի ստեղծեք, փորձեք օգուտ քաղել ընձեռնված հնարավորությունից։ Խեչգետին, լուրջ փոփոխություններ այսօր տեղի չի ունենա, և սա լավագույն նորություններից մեկն է, դուք վայելում եք այն ամեն ինչ ունեք, հանգիստ իրավիճակում կարող եք ավելի արդյունավետ աշխատել։ Արդյոց, մի ճնշեք ինքները ձեզ ու մի անտեսեք երևակայության ուժը։ Հնարավոր է, որ հենց այն ձեզ հուշի մի շարք խնդիրների լուծում։ Հնարավոր են դրամական մտքեր։ Կույս, այսօր լավագույն մարդավարությունը հոսանքի ուղղությամբ լողալն է։ Կասկածամիտ եք, ինչի իսկապես կարող է խանգարող հանգամանք դառնալ։ Անկայուն էմոցիոնալ վիճակի պատճառով ոչ դրամաբանական որոշումներ եք կայացնում։ Կշրկ, փոփոխական դրամատրության պատճառով չեք նկատում ակնհայտ հնարավորությունները։ Սթափվեք, պատրանքների մի տրվեք, տեսադաշտում կարող են հայտնվել կարևոր մանրուքներ։ Կարիչ, ճակատագիրը այսօր հետաքրքիր անակնկալներ է մատուցել։ Եթե ուշադիր լինեք, շատ բաներ կնկատեք, ինչի նկատմամբ մինչև վերջերս անտարբեր էիք, ցանկացած պատահականություն ձեզ համար շահավետ կլինի։ Աղեղնավոր, կյանքը հետս հետ է, ճիշտ ու տրամաբանական ռիթմով է սկսում ընթանալ։ Մի հրաժարվեք շփումներից, դրանք այսօր նոր դռներ կարող են բացել։ Փորձեք ընթացք տալ անգամ ամենահամարձակ մտահղացումներին։ Այդ եղջյուր, լավագույն պահը չէ կտրուկ քայլերի համար, ավելի լավ կլինի շունչ քաշեք, հետո ավելի սթափ ուղեղով առաջ շարժվեք։ Այս ճանապարհին մի մոռացեք մտերիմների մասին։ Ջրհոս, ամեն բան հետս հետ է կարգավորվում է։ Եթե մինչ այս հակված էիք մտածել, թե որոշ բաներ սխալ եք անում, ապա հիմա կհասկանաք, որ ճիշտ ճանապարհին եք, համարձակությունը գործի կեսն է։ Ձկներ, խորհուրդ է տրվում հետաձգել գործնական հանդիպումները, ընթացիկ գործերում ավելի լավ է զգոն լինել, վրիպումներ այսօր թույլ կտակ, դժվար կլինի ուղղել։
Դե ինչ բարի առավոտ, հեռուստատիտողներ, մեզ մոտ առողջ րոպեներ են այս պահին, խոսքը սնումդի մասին է, որովհետև շուտով տեղափոխվելու են Խոհանոց։ Առողջ եւ օգտակար, համեղ առավոտները սկսվում են կատնամտերքից, այն էլ երբ 100% բնական են եւ արտադրվում են Ծաղկաձորի անտարաշատ սարերում։ Մեր խոհանոցում ներկայացված է Աթենի ընկերության հարուստ տեսականին, որը հանգիստ կարող եք գնել թե ձեր, թե երեխաների համար, քանի որ այն իսկապես անարատ է։ Այո, եւ այսպես իրեր հեռուստատիտողներ, ունենք արդեն նախաճաշը պատրաստ վիճակում, Աթենիկն էլ պատրաստ է այն հրամցնելու մեզ եւ ձեզ, այնպես որ նա ձեր էկրաններին է։ Ես հերթից արդեն տեսնում եմ, որ շատ գեղեցիկ տեսք ունի։ Գեղեցիկ պատառները արդեն պատրաստ են, եւ տեղափոխել են պարզապես ջերոցից երկու հատ, եւ ասեմ Ծաղկազարդի նախորդին շաբաթօրը կատարվում է նախատոնական, բացվում է խորանի վարագույրը, եւ հենց այդտեղ էլ պատարագ է լինում, եւ իհարկե հաջորդ օրը գեղեցիկ ուրենու եւ բարդու ուրենու ճյուղերը օրտվում են, բաժանվում են բոլորին։ Այնպես որ շատ գեղեցիկ տոնը մեզ սպասվում Կիրակի օրը բաց չթողնեք, մենք էլ կհանդիպենք 27-ի օրը։ Հաջողություն։ Այո, շնորհակալություն շատ, այսօր ուրբաթ է, այնպես որ weekend, ինչպես ասում են, վայելեք ձեր հանգստյան օրերը, սիրելի հեռուստատիտողներ, մի վախեցեք վատ եղանակից, դե նորմալ է, գիժմարտն է, ինչ արած, չապրենք, կհանդիպենք։